Հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, ես խոսքս նորից ուղղում եմ մեր քաղաքացիներին, չեմ ուզում անդրադառնալ այստեղից հնչած ելույթներին, սակայն մի փոքր կանդրադառնամ, երբ ասում են, որ մեծամասնության ներկայացուցիչները չեն խոսում կամ ինչ պիտի խոսեն. Ուրեմն, հարգելի գործընկերներ, Ազգային ժողովի Իմքայելը խմբակցության ներկայացուցիչները կոնկրետ ձեզ ասելիք չունեն առանձնապես, որովհետև մենք խոսում ենք, և ես խոսում եմ իմ անունից, միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ։ Եվ դուք այս ամբիոնից, և ձեզ լսում են հազարավոր քաղաքացիներ, ասում եք, որ կա համազգային շարժում, հրաժարականի կոչով հանդես եկող բազմաթիվ համայնքապետեր և այլ և այլ, 2018 թվականին, երբ տեղի էր ունենում հեղափոխությունը, ձեր նշած բոլոր գործողությունները կային։ Եվ այդ ժամանակ դուք և այսօր հրաժարական պահանջող բազմաթիվ ձեր նշած ուժեր ծիծաղում էին այդ մարդկանց վրա, փողոց փակողների վրա և ընդհանրապես այն բոլոր գործողությունների վրա, ինչ կատարվում էր, և հիմա դուք փորձում եք անհաջող ձևով նմանակել։ Ես ուզում եմ նորից հիշեցնել բոլորին, ովքեր են այսօր կանգնած այս գործողությունների թիկունքում։ Այն մարդիկ, որոնք 2.5 տարի ամեն ինչ արել են հեղափոխությունը ձախողելու համար և Հայաստանի Հանրապետության քաղաքացու հաջողությունը ձախողելու համար։ Այս մարդիկ ամեն ինչ արել են, որպիսի վարկաբեկեն, որպիսի սևացնեն այս իշխանություններին, մեր բոլոր խոսքի մեջ այս իմ ասած հաստատումը դուք կգտնեք 2 տարվա ընթացքում։ Եվ այսօր այստեղից հանդես եկող կոչերը, որոնք խառնվում են և կովիդի հետ կապված ինչ-որ ձախողումներ, երբ մենք ասում են կովիդի հետ կապված ինչ պիտի անել, այս նույն մարդիկ ասում են, որ դա պետք չէ անել, հիմա ասում են ինչ-որ խնդիրներ կան, և պատերազմի ժամանակ, երբ ասում էին չենք գնալու պատերազմ, ինչու գնանք, այս մարդիկ այսօր խոսում են պատերազմի մասին, շահարկում են բազմաթիվ խնդիրներ, որոնք եղել են պատերազմի ժամանակ և իրենք անտարբեր են եղել, և ընդհանրապես Հայաստանի Հանրապետության քաղաքացու անունից իրավունք ունի խոսել միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ուրիշ ոչ ոք, ոչ մի խմբակ, ոչ մի պսևդո ուժ, ոչ մի ինչ-որ ուժեր, ինչպիսի դուք եք նշում, այն մարդիկ, ովքեր 2 տարի որևէ բան չեն արել, բացի խանգարելուց, բացի վնասելուց, բացի լուրեր տարածելուց տարատեսակ վարկաբեկիչ և Հայաստանի Հանրապետության քաղաքացու հոգսը դույսն ինչ չեն թեթևացել և դուք դրան նպաստել եք։ Իսկ այսօր հանդես գալ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի կոչով, այդ 17-16 չգիտեմ այդ խմբակի կողմից, որի ղեկավարը ասում է, որ ժողովուրդը կհոշոտի, նման խոսքով հանդես եկող, նման բռնության կոչով հանդես եկող որևէ անձ մեր հասարակության մեջ տեղ չունի, և այդ կոչը սատարողները առավել ևս։